մենք մի շատ կարևոր խնդիր ենք լուծում, մենք բացի հիմնական մեր աշխատանքներից, ճանապարհների կառուցում, մանկապարտեզների բակերի կառուցում, այս որոշմամբ նաև բարձրացնում ենք մեր մանկապարտեզներում աշխատակիցների աշխատավարձը։ Եվ որքան էլ որ մեր ընդդիմադիր գործընկերները փորձեն հենց կոնկրետ այս որոշումը կապել ընտրության հետ, եկեք մի շատ կարևոր փաստ արձանագրենք, մենք նմանատիպ որոշումներ կայացրել ենք 2024 թվականին, 2025 թվականին, երբ բարձրացրել ենք մեր մանկապարտեզների աշխատակիցների աշխատավարձը, երբ բարձրացրել ենք մեր սպորտ դպրոցների աշխատակիցների աշխատավարձը, մշակութային կենտրոնների, երաժշտական դպրոցների եւ շատ այլ թանգարանների, գրադարանների, մեր ենթակայության տակ գտնվող տարբեր կառույցների աշխատակիցների աշխատավարձը։ Ինչի ենք արել դա, որովհետեւ հասկացել ենք, որ տարիներ շարունակ այդ հարցին անդրադարձ չի եղել։ Եվ ես ուզում եմ հատուկ շեշտել, որ մեր ուշադրության կենտրոնում եղել եւ մնալու են մեր աշխատակիցները։ Մեր աշխատակիցները, ովքեր աշխատում են այս շենքում, աշխատակիցները, ովքեր որ աշխատում են մեր վարչական շրջաններում եւ իրենց կատարած աշխատանքի համար, այս քաղաքին եւ երևանցիներին տված արդյունքի համար իրենք ստանալու են համապատասխան վարձատրություն։ Մի շատ կարևոր արձանագրում եւս այս աշխատավարձերի բարձրացումը ուղղակիորեն փոխկապակցված է եղել առողջապահական ապահովագրության ներդրման հետ եւ այս աշխատավարձերի շեմը այնպես է որոշվել, որ հազարավոր մեր մանկապարտեզների աշխատակիցներ ունենան հնարավորություն օգտվելու առողջապահական ապահովագրության կողմից ստեղծված հնարավորություններից, որը կարծում եմ չափազանց կարևոր է։ Այսինքն սա միայն աշխատավարձի բարձրացում չի եղել։ Սա եղել է մարդկանց սոցիալական խնդրի լուծում, որը կարծում եմ էականորեն փոխում է իրավիճակը։ Հարգելի գործընկերներ, մեր ընդդիմադիր գործընկերները մի շատ կարևոր եւ իրենց համար կարևոր միջավայրում են կարողանում իրենց թեզերը առաջ մղել։ Դա ձեր չտեղեկացվածության միջավայրն է։ Այսինքն, որքան տեղեկատվության պակաս կա երևանցիների մոտ, այդքան մեր ընդդիմադիր գործընկերները փորձելու են այդ դաշտում աշխատել, որովհետեւ դա է խավարի դաշտը, դա է խավարի մարտիկների դաշտը եւ այո, սա շատ հստակ ձևակերպում է, որովհետեւ որ հարցին ուզում եք անդրադառնամ, որ մեկին, որ կետին ուզում եք անդրադառնամ, այստեղ իրենք կարողանում են թեզեր առաջ մղել միմիայն այն դեպքում, երբ որ մարդիկ տեղեկացված չեն։ Սկսենք կանաչից, ավարտենք ասֆալտով, կանաչի մասով, պարոն Թորոսյան, ասենք գոնե այդ մասով մի խոսեք, էլի 2020 թե 21 թվականին ասուլիս եք տալիս, Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը ձեր հավաքանու անդամի հետ նստած տալիս է ասուլիս, խոսում են այն մասին, որ թեղիները խնդիր ունեն, որ բոլոր թեղիները ամբողջ քաղաքով պետք է հեռացվեն եւ փոխարինվեն կենսունակ ծառերով եւ մենք փաստացի անում ենք այն ինչ որ դուք ասում եք։ Հիմա 180 աստիճան պատտվում եք, լրիվ ուրիշ բան եք ասում, խաղում եք մարդկանց էմոցիաների վրա, ասենք դուք խոսում եք մի իշխանությունից, որի տարբերություն ձեզ, պարոն Թորոսյան, ձեր խմբակցության քաղաքապետի եւ իր գործադիր մարմնի մեծ արդյունք է տվել կանաչապատման ոլորտում։ 60 հեկտար 25000 կենսունակ ծառեր ենք տնկել Երևան քաղաքում։ Լավ, այդ մանիպուլյացիան ինչքան պետք է անենք։ Այդ սուտ, այդ ստի միջավայրում դուք չեք զգում, որ կամած դե մարդիկ տեղեկանում են, հասկանում են, լավ, այս տենց հիմարություն էր, այս իրականությանը չէր համապատասխանում, այս մեկն էլ էր սուտ։ Այդ Սենց սպառելով ձեզ, հարգելի ընդդիմադիր գործընկերներ, ձեր քաղաքական կապիտալը սպառելով գնալու եք, ու ձեր տեղը գալու են այլ ընդդիմադիր գործիչներ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որքան որ դուք կենտրոնանաք ստի վրա եւ ստի վրա մանիպուլյացիաներ անեք, այդ խավարը փորձեք օգտագործել եւ լինեք այդ խավարի մարտիկները, ես ձեզ վստահեցնում եմ, դրան դիմակայելու մեթոդները մենք շատ լավ գիտենք։ Շնորհակալություն։